Իրանի ԱԳՆ-ն արձագանքել է Ալիևի հայտարարությանը։ Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն արձագանքել է Իրանում զորավարժությունների անցկացման վերաբերյալ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությանը, ինչպես փոխանցում է Արմեն Պրեսը, ՎԿ-ի կոչելով իրնա գործակալությանը։ Խաթիբզադեն նշել է, որ թեև երկու երկրների միջև կան լավ և հարգալից հարաբերություններ և երկու կողմերի միջև հաղորդակցման սովորական ուղիները գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա, զարմանալի է ձևով արտահայտել է։ Այս և հարակից այլ հարցերի շուրջ լուրջ քննարկում է եղել Նյու Յորքում ՄԱԿ-ի նստաշրջանի շրջանակներում երկու երկրների արտգործնախարարների հանդիպման ժամանակ։ Որոշվել էր այդ երկխոսությունը շարունակել հարմար հարթակում։ Իրանը միշտ դեմ է արտահայտվել ցանկացած տեսակի օկուպացիային և ընդգծել է երկրների տարածքային ամբողջականության և միջազգայնորեն ճանաչված սահմանների հարգման անհրաժեշտությունը։ Միաժամանակ բարի դիրացակայության սկզբունքների պահպանումն այս կարևորագույն հարցերից է, որն ակնկալվում է, որ հարևանների կողմից ուշադրության կարժանա։ Մեր երկրի հյուսիսարևմտյան սահմանի զորավարժության անցկացումը ինքնիշխանության հարց է և ամբողջ տարածաշրջանի կայունության ու խաղաղության համար է իրականացվում։ Իհարկե ակնհայտ է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի հանդուրժելու իր սահմանների մոտ սիոնիստական ռեժիմի անգամ ցուցադրական ներկայությունը, և այդ առումով կձեռնարկվի ցանկացած գործողություն, որն անհրաժեշտ կհամարի իր ազգային անվտանգության համար, ընդգծել է Խաթիբզադեն։ Այս մասին գրում էր լրագիր ԵՄ-ը։ Մեր երկու երկրները Հունաստանի և Ֆրանսիան ստեղծում են շատ ուժեղ դաշինք, Հունաստանի վարչապետ Միցոտակիսի և Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հայտարարությունները։ Ֆրանսիան և Հունաստանն այսօր առավոտյան ստորագրեցին պաշտպանության մեծ պայմանագիր, որը ներառում է Աթենքի պարտավորությունները ձեռք բերել 3 ֆրանսիական ռազմանավ, 4-ը ձեռք բերելու տարբերակով, 2.5-ից 3.5 միլիարդ դոլար։ Մեր երկրներն առաջին քայլ են անում դեպի եվրոպական ռազմավարական ինքնավարություն, ասել է Հունաստանի վարչապետ Միցոտակիսը Փարիզում Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Ըստ փաստաթղթի պատճենի, երկու երկրները պայմանավորվել են միմյանց տրամադրել ռազմական աջակցություն, օգտագործելով իրենց տրամադրության տակ եղած բոլոր միջոցները, ներառյալ անհրաժեշտության դեպքում զինված հարձակումը։ Սա հեղաշրջում է Մակրոնի համար, ով համառորեն դրդում է Եվրոպային մեծացնել սեփական պաշտպանությունը երկու շաբաթվա ընթացքում, երբ Ավստրալիան, Բրիտանիան և Միացյալ Նահանգները հայտարարեցին խաղաղ օվկիանոսի պաշտպանական դաշնագիրը, որը կոչվում է AUKUS։ Մակրոնը մամուլի ասուլիսում, իթևս այլ բաների, իր մեկնաբանությունները կենտրոնացրեց Ֆրանսիայի Հունաստանի հետ կառուցվող ավելի խորը գործընկերության վրա։ Հունաստանի ռազմածովային ուժերը արդիականացնում են նավատորմը, իսկ Անկարայի հետ լարվածությունը կրկին բարձրանում է վիճելի ջրերում Թուրքիայի գործողությունների պատճառով։ Թե Մակրոնը, թե Միցոտակիսը բարդ հարաբերություններ ունեն Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ, և նրանք գրեթե բախվեցին անցյալ տարի, երբ Փարիզը աջակցեց Հունաստանին Անկարայի հետ վիճաբանության մեջ, վիճելի արևելյան միջերկրածովյան տարածաշրջանում նավթի և գազի որոնման շուրջ։ Բոլորովին վերջերս միջերկրական ծովի երկրների ղեկավարները կոչարեցին Թուրքիային անվերապահորեն պահպանել միջազգային լեգիտիմությունը և զերծ մնալ սադրանքներից։ Նրանք նաև ասացին, որ կօգտագործեն իրենց տրամադրության տակ եղած գործիքներն ու տարբերակները իրենց շահերն ու տարածաշրջանային կայունությունը պաշտպանելու համար։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Հիասթափելն այն խոսքը չի, լեկտի ձևով են իրենց պահում Տիգրան Արզականցյան։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է խորհրդարանական ընտրություններին դեմոկրատական կուսակցության վարչապետի թեկնածու Տիգրան Արզականցյանը։ Պարոն Արզականցյան, օրերս հայտարարել եք, որ դուրս եք գալիս Հայաստանի դեմոկրատական կուսակցության շարքերից, դուրս գալուց հետո շարունակելու եք մասնակցել արտախորհրդարանական ուժերի հետ վարչապետի հանդիպումներին։ Այո, ես ասել եմ, որ դուրս եմ գալիս ՀԴԿ-ից, այդտեղ տարբեր պատճառներ, խնդիրներ, տարբեր հայացքներ կան։ Դրա համար որոշեցինք այդ քայլին դիմել։ Ինչ վերաբերվում է արտախորհրդանական հանդիպումներին մասնակցել չմասնակցելուն, ես այդտեղ տեսել եմ արդյունավետ բանակցություններ, որովհետև իմ ասած 5 հարցերից 2-ն արդեն քննարկվում է։ Ամեն հանդիպմանը 5 հարց է քննարկվում, և ես շատ լավ զգացի, որ իմ հարցերից 2-ը առաջնային քննարկվեց։ Մի քանի լուրջ հարցեր էլ կան, որ մենք չմտանք խորհրդարան, մանդատ չստացանք։ Ես իմ երկրի մասին մտածում եմ, մեր երկրի անվտանգության մասին մտածում եմ, և կուզենամ համագործակցել, քննարկել, արդյունավետ աշխատանքներ կատարելու համար։ Ես այդ հնարավորությունը տեսնում եմ հիմա։ Մենք խումբ կազմեցինք, որ 44-օրյա պատերազմի վերաբերյալ ԱԺԿ քննիչ հանձնաժողովի հետ համագործակցենք, տեսնենք ինչ է կատարվում, մեղավորները պատժվեն։ Այսինքն դուք նկատում եք, որ վարչապետի մոտ ձեր խոսքը լսելի է դառնում։ Այո, հենց դա եմ ասում։ Իմ բարձրացած կարևոր հարցերը սեղանի վրա չեն մնացել, իսկ որ հարցերն եք բարձրացրել, որ լսելի են դառել։
Մենք ունենք գաղտնիության պայմանավորվածություն, եւ ճիշտ չի լինի, եթե ես հիմա բացեմ փակագծերը։ Ես միայն կարող եմ ասել, որ իմ 5 հարցերից 2-ը դրվել է քննարկման։ Իմ հարցը արդեն դրվել է շրջանառության մեջ, մտել է խորհրդարան։ Խոսքը 44-օրյա պատերազմի հանձնաժողով ստեղծելու մասին է, որտեղ մենք էլ մեր կողմից նշանակեցինք անդամներ, մարդիկ, որոնք ունեն փորձ եւ կմասնակցեն այդ հանձնաժողովի աշխատանքներին։ Մենք որոշեցինք, որ 10-3-ը կլինի անդամ։ Դուք որոշել եք ձեր հետագա գործունեությունն այսուհետ ծավալել Հայաստանում, նաև մասնակցել քաղաքական պայքարին։ Հնարավոր է, որ ձեր թիմում մասնակցեք առաջկատիմ ընտրություններին։ Այո, հնարավոր է, քննարկվում է այդ հարցը։ Շուտով պարզ կլինի, թե մեր խումբը որ կուսակցության հետ է համագործակցելու։ Հոկտեմբերի 3-ին բոլորին դա պարզ կլինի։ Հայտնի կուսակցությունն է, որի հետ բանակցում եք։ Այո, ճանաչված կուսակցությունն է։ Պարոն Արզականյան, ինչպես է գնահատում Հայաստանի նոր խորհրդանի աշխատանքը։ Ձեզ որքանով է բավարարում այդտեղ տեղի ունեցող բանավեճերը, քննարկումները։ Ինձ բոլորովին դա դուր չի գալիս։ Այսօր ինձ ստացավ մեր ժողովուրդը։ Նախկին իշխանության անձիկ նորից մտան խորհրդարան։ Գործող իշխանությունը նույնպես մտավ խորհրդարան, և իրենք ամեն օր վիճաբանության մեջ են, չեն մտածում, որ ժողովուրդն իրենց ձայն է տվել, որ ԱԺՄ աշխատեն, չարչարվեն, մեր երկրի բարելավման համար, անվտանգության համար, տնտեսությունը զարգացնելու համար։ Իսկ իրենք ամեն օր անձնական վեճեր, կուսակցական վեճեր վեճեր են անցկացնում, մոռանալով, որ երկիրը սպասում է արդյունավետ աշխատանքի։ Այդպես չի կարելի, բացի այդ, իրենք մեր երկրի ռեյտինգի հետ են խաղում։ Տարբեր երկրներ իրենց կարծիքը փոխում են, երբ տեսնում են, որ հայերի պես հին, ունակազգը չի կարողանում կիրթ աշխատանքներ կատարել ԱԺ-ում, ամենակարևոր օրգանում։ Կապ չունի, ես ԱԺ-ում եմ, թե ոչ, ես ուզում եմ արդյունավետ աշխատանքներ։ Հիասթափելն է խոսքը չի, մանավանդ պատերազմից հետո, որը դեռ չի վերջացել, թշնամին մեր սահմաններից ներս է, լկտի ձևով է իրենց պահում ու պատասխան չեն ստանում, դրա համար էլ գտնվում ենք այս վիճակում։ Փոխանակ որոշումներ կայացնեն, ինչ անեն, որ մեր ժողովրդին այս վիճակից հանեն, անվտանգ երկիր կառուցեն, զբաղված են անձնական վիճաբանություններով։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Ալիևին դեռ հարցեր են տալու։ Ալիևի ախտական հայտարարությունների ֆոնին Բաքվում հազարավոր զոհվածների դիմանկարներով երթը չարագուշակ տեսք ուներ։ Ալիևը ցուցադրել է իր հավակնությունների գինը, և եթե հայերը զոհվել են պաշտպանելով իրենց հայրենիքը, ապա ադրբեջանցի մայրերը դեռ պետք է հարցնեն Ալիևին, թե ինչի համար են զոհվել իրենց որդիները։ Այս հարցերից թաքնվելու համար Ալիևը կառուցում է հաղթական կամարներ։ Ինչի նա հասավ, իր տասնյակ հազարավոր քաղաքացիներին դարձնելով թնդանոթի միս, պատերազմի որևէ մեկի կողմից ճանաչված արդյունքներ։ Սոցիալական ցանցերի Բաքվի հատվածը հարցեր է տալիս. ինչու Ալիևը չի թողնում նախկին բնակիչներին մտնել ազատագրված հողեր։ Ինչու է տեղի օլիգարխներին խստի վարքելվում մասնակցել հողերի վերականգնմանը։ Ով է օգտվում հանքային ռեսուրսներից, ենթակառուցվածքներից, հողերից, զոհվածների ծնողներից որևէ մեկը տեսել այն, ինչի համար զոհվել է իրենց որդին, հարցնում են օգտատերերը։ Վաղը Էրդողանը կհանդիպի Պուտինի հետ, որի ժամանակ նրանք քննարկեն Արցախում համատեղ բարդ օպերացիայի արդյունքները։ Այս մասին գրում էր լրագիր ԵՄ-ը։